Բարի երեկո ձեր բոլորին։ Դերնական աղոթքով եթե սկսենք։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցյան քո, Եկեսե արքայություն քո Եղիցին կամ քո, որպես հերգինս եւ հերգրի։ Ըս հաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թող մերոց պարտաբանած։ Եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգիաս մեզի չարեն, զիգոյ արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս ավիդենից, ամեն։ Իմաստություն Հոր Իսուս դուր մեզ իմաստություն, սպարիս որ հել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ, իճար խորհրդոց իբանից եւ իգործոց բրգիաս մեզ, եւ որ միակ արարածոց եմ մեզ սպասմամեղացս, ամեն։ Եկեք միասին հայեր 5-րդ Սամոսը, որպես աղոտք նաև Դավիթի հետ միասին բարձրացնենք Արասված, որում վերնակիրն է արդարներուն երանությունը։ Կողությունը հայտնեցեք տիրոջ, բարձր հնչեցուցեք անոր անունը, բոլոր ժողովուրդներուն ջանցուցեք անոր մեծամեծ գործերը, անիկա իր ուխտը միտքեն չի հաներ բնավ, իր խոստումը քալիք բոլոր սերունդներուն համար է, չի մորնար այն ուխտը, որ գնքեց Աբրահամին հետ, այն ինչ որ երդումով Իսահակին խոստացավ, եւ նույնը կանոնի պես գտնեց Հակոբին, իբրև հավիտենական ուխտ իր ժողովրդին։ Դերը սով բերավ անոնց երկրի վրա, ու դելիքի ամեն բաշարը սպարեց, բայց Հակոբի սերունդները բրգելու համար անոնց մի առաջ Եգիպտոս վրգեց Հովսեփը, որի պրևը ստրուկ վաճարվեցավ, անոր ոտկերը շղթաներով նեղեցին, անոր վիզին երկաթե օղակ անցուցին, մինչև իր խոսքը իրականացավ, իրոջ խոսքը եկավ, անոր ըսածը հաստատեց։ Եվ որտեւ այսպիսի ասված մնե, որ նաև գնախախնամե եւ գդնորինե մեր կյանքը, եկեք նաև մեր աղոթները բարձրացնենք եւ ինչպիսի խնդրանք որ ունենք, թիմենք իրեն հույսով եւ հավատքով, որպես հայր, որ գոհոկա եւ գկուրկուրա մեզ մեն յուրականչուրին։ Դեր de
Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, Հիսուս Բրգիչ, մեզ ողորմյա. Փառք և քողություն քեզ, ով Երդնավորայր, որ այսօր անգամ ևս մեզ մեր յուրաքանչյուրին այս գեղեցիկ առիթը տվիր, մեզ մեր յուրաքանչյուրին այս օրը բարգեցիր իր անակնկալներով, հաջողությամբ կամ ցախողությամբ, փարիկներով կամ դժվարություններով, և հասած է պահը, որ այդ բոլորի համար մենք շնորհակալություն հայտնենք, և փորձենք այդ բոլորի մեջ քո կամքը տեսնել, քո կամքը, որ միայն փարին է, քո կամքը, որ միայն խաղաղություն է, քո կամքը, որ միայն սեր է հանդեպ մարդ արարածին։ Եթե այսօր ունեցանք հաջողություններ, այդ բոլորին համար շնորհակալ ենք։ Եթե այսօր ունեցանք ցախողություններ, դարձյալ շնորհակալ ենք։ Բայց որպեսզի կարենանք հասկանալ, որ այդ ցախողության մեջ թուն ինչ ունի սրսելիք մեզի, գաղութենք և խնդրենք, որ մեզի իմաստություն տաս։ Մեր մտքերը փանաս, մեր աչքերը, մեր հոգիները, որպեսզի կարենանք այդ դժվարության և այդ նեղության մեջ ու կամքը հասկանալ, և ինչ որ կձրակրես մեզ մեր յուրաքանչյուրին համար։ Փառք ունեմ քեզի, որ այս երեկոն անգամ ևս մեզ մեր յուրաքանչյուրին բարգեցիր, որպեսզի այստեղ կանք, լսենք պատմությունը հավատքի ախոյաններու, անոնց կյանքի օրինակով նաև կարենանք մեր կյանքերը ստայնան կողնորոշել, որպեսզի անոնց հետ միասին նաև ժառանգենք հավիտենական կյանքը։ Անոնց կյանքը հասկանալու համար դարձյալ իմաստություն դուր մեզի, որպեսզի իբրև բարձ պատմություն չգարթանք, այլ իրավես կարենանք մեր հոգիի սնունդը քաղել այդ պատմությունները։ Այս երեկոյի համար նաև հատուկ կաղոթենք բոլոր անոնց համար, որոնք ծանր վիճակներու մեջ են, եթե ուսանողներ են, իմաստություն կխնդրենք, հաջողություն կխնդրենք, եթե ընտանեկան բարեկամներ են, սերմիություն, համերաշխություն կխնդրենք, եթե հիվանդություններ են, բժշկություն կխնդրենք, բայց նաև բոլորի համար հոգիի փրկություն։ Իսկ անոնք, որոնք այսօր ներկա չեն այստեղ, ինչ որ պիտի պատկամես խոսիս մեզի, նաև գաղութենք, կխնդրենք, որ անոնք ևս մաս և բաժին ունենա։ Կպարավորենք ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և ավիդյանը ավիդեոց։ Ամեն։ Նախ բարի երեկո ձեզի և նաև բոլոր մայրերու տոնը շնորհավոր լա, թո Աստված իրավես այնպես ինչպես օրհնեց Սարան, Սարային առաջ Եվան, նույն օրհնությունը նաև յուրաքանչյուրի դրլա, որպեսզի նաև ոչ թե պարզապես ֆիզիկապես զավակներ ծնին, այլ այդ ֆիզիկական զավակներուն հետ նաև հոգևոր զավակները, թո Աստծո օրհնությունը բոլոր մայրերուն հետ։ Մենք կշարունակենք մեր սերդողությունը, արդեն հասած էինք ծննդոց գիրքի 42-րդ գլուխը, և եթե երբեք քիչիկ մթերտադեք, պիտի տեսնեք, որ շատ չմնաց արդեն մինչև 50-րդ գլուխ հասնելը, և պիտի փորձենք Աստծո կամոք մինչև մեր այս տարվան ամառնային արձակուրդը փորձենք նաև ամփոփացնել այս գիրքի սերդողությունը։ Բայց նախքան այսպեսած այդ ծրագիրը ավարտելու, ընդհանրապես վերադառնանք մեր հատվածին, և պիտի տեսնենք, որ որքան առաջ կերթանք հատվածներու մեջ, մանավանդ այս վարակային կտեսնեք, որ շատ ավելի երկար կարծեք բաժին մնե, որ հատկացված է Հովսեփի կյանքին, որքան առավել ևս Հովսեփի կյանքի մեջ կմխրջվինք, Հովսեփի կյանքի մեջ այսպես կթափանցենք, առավել ևս մեր աչքի առաջ կբարձե, կբացահայտե այն պատրաստությունը ծրագրի, որ պիտի իր լրումը գտնե, կատարումը գտնե նույնինքն Հիսուսի Քրիստոսի կյանքի մեջ։ Այսինքն նշանակե Հովսեփի ամեն մեկ քայլափոխը, Հովսեփի ամեն մեկ կյանքի հանգրվանը, ընթացքը անոր մեջ մեզի կներկայացնեն նույնիկն Հիսուս Քրիստոսը։
Եմ մենք փորձեցինք տեսնել այս կամ այն ձևով, ուղագի կամ անուղագի, բացահայտ կամ լրելի այն ձևով, քիչմ ավելի ընդարձակ կամ քիչմ նեղ բաժիններով անցնող բոլոր հատվածներում մեջ փորձեցինք տեսնել, այնպես ինչպես որ մեզի կներկայացվեր, Հոսեփի կյանքին ընդմեջ է նաև Քրիստոսի պատկերացումը։ Եվ անցնող շաբթուն հատված 41-րդ գլուխը, երբ որ Փարավոնը զինքը պիտի նշանակեր Գարավարիչ երկրի, եւ այդ առիթով նաեւ Փարավոնը Հովսեփի անունը պիտի փոխեր, եւ Հովսեփի փոխարեն զինքը պիտի գոչեր Սոմտոմփանե, որ կնշանակեր նաեւ երկրի փրկիչը։ Ինչու համար երկրի փրկիչը, որտեղ նաեւ Հովսեփի ինքը պիտի լար իր դված թելադրությամբ, իր դված խորհուրդովը, որ քալի քարաճիկա 7 տարիներու բարար տարիները օգտագործել այնպես մը, որ երբ որ 7 սովի տարիները ըլլան եւ սկսին, մենք կարենանք քոյա դևել։ Եվ հետաքրքրական հատված մնե, որ մեզ եկավ սորվեցնելու, ասելու համար, թե նայե մարդուս կյանքը այդպիսին է, որ մենք երբ որ գծնենք այնպես մը կգարձենք, որ մեր բոլոր կյանքնալ եւ մեր բոլոր կյանքի տարիներն ալ պիտի լան բարարդ։ Չէ, Բարար դարիներու գողքին նաև կան սովի դարիներ։ Որքանալ սովի դարիներ կան, եւ մեզի հատված այնպես մը հիշեցուց ներկայացուց անճաշապտուն, եւ Հովսեփը այդ փարավոնի դեսած երազին ընդմեջ են պիտի ներկայացներ բացադրել ասելու համար, թե քույոթը դարիներու այդ բարարդության դարիները նույնիսկ պիտի չհիշվին, այնքան որքան ծանր պիտի ելան սովի դարիները։ Որտեւ հաջող նաև, երբ որ դժվարին դարիներ ունենանք մենք, մեկ-մեկ կվերհիշենք մեր հիշողության մեջ որոշ բաներ գթարմացնենք եւ գսենք, «Հե, անցած տարիները ինչ տարիներ էին, կվայել էինք, բայց հիմա դան չենք»։ Բայց Հոսեփը գսե տարիներ պիտի կան այդ 7 սովի տարիները, որ նույնիսկ պիտի չգարենակ հիշել այդ 7 բարար տարիները։ Այնպիսի սովը պիտի կա գսե, որը նմանը չէր, եւ այնպիսի սովի տարիներ, որ հիշել պիտի չդա նույնիսկ այդ 7 բարար տարիները։ Բայց եմ այնպես, հագարակ սովի այս վիճակին, դերը ինքը նաև միջոցը ու դա։ Հովսեփ մը գուկա մեջտեղ, Հովսեփի ճամփով խորուրդ մը գդրվի, որպեսի Փարավոնը ստայն դնորինե թասավորե։ Եվ Հովսեփի դված խորուրդը Փարավոնը ինչ պիտի սերանցա շապատ փորձեցին տեսնեն, ով գա մեկը, որ մեզի այսպիսի խորուրդ մը դա, որում մեջ ով գա, ասո հոգին գա։ Բարձ խորուրդ մը չէ որ գդրվի։ Այլևս եթե բարձ խորուրդը լար, բարձ միտք, բարձ քաղապար մը լար, Փարավոնի ինքը ուներ իմաստուններ, մոքեր, քիդուններ, եւ սակայն ոչ ոք կրծավ պատասխան մը տալ, բացատրություն մը տալ այդ երազին։ Եվ այդ օր համար գսե, ով գա ավելի հարմար, քան Հովսեփը, եւ զինքը նշանակեն Կարավարիչ։ Եվ այդ Կարավարիչը լալու հանգամանքի մեջ Փարավոնը իրեն գուտար հանգամանք մայմիսի, որ գսե ես միայն քեզ մի աթորով բարձրեմ։ Այլևս ունունիս այնպիսի հեղինակություն մը, եւ ասկետո ով որ Բաշար գուսե ինձի թող չկա, այն թող երթա Հովսեփին։ Եվ այդ օր ամա փորձեցինք տեսնել, որ Հովսեփի անունը երբ որ կփոխվի, եւ Հովսեփին կդրվի այնպիսի անուն մը, որ կնշանակե երկրի փրկիչը, անոն մեջ է որ փորձեցինք տեսնել նաեւ քալիկ իսկական ճշմարիտ փրկիչը, որ այսական ոչ թե Հոսեփի նման բարձավես հաց բաշար կամ ծորեն պիտի մատակարարեր ժողովրդին, այլ ընդհակառակը իր իսկ մարմինը պիտի դար որպես ճշմարիտ հաց, որ երկինքեն իջած է։ Այնպես ինչպես վիտես է Հիսուս Հովանո ավետարանի 6-րդ ներողություն 6-րդ գլխու մեջ, երբ որ գսեց ձեր հայրերը անապատի մեջ գերան մանանան, բայց մերան, իսկ ես եմ որ ձեզի գուտամ այն ճշմարիտ հացը, որ երկինքեն իջած է։ Եվ այդ հացը ի՞նչն է գսեն, եթե ոչ իմ մարմինս է, որ ուտեք, որպեսզի նաև հավիտենական կյանքը ունենաք։ Եվ միջանգյալ նաև թեպք կպատահի, որ Հովսեփը երկու զավակներ ունենա, Եփրեմն ու Մանասեն, որոնք կան արտահայտելու, ինչը եթե ոչ Հովսեփի երախտագիտությունը, հակառակ իր այդ ունեցած դժվարին դարիներուն, ուկա այդ բոլորին համար շնորհակալություն հայտնելու Աստուծով, եւ այդ զավգի ճամփով նաեւ մորցնել տալու, որ այդ բոլորը այլևս մորցվեցան, եւ հիմա երկրորդ զավակով նաեւ հաջողությունները որ պիտի ունենաս, այդ բոլորին համար նաեւ երախտագիտական շնորհակալական արդարայություն մնե, որ ունենա Հովսեփը ինք։ Եվ այսքանով ավարտեց պատմությունը անցյալ շաբաթ, եւ սակայն ասելու համար, թե այդ սովը որ գդիրեր, միայն Եգիպտոսի մեջ չէ որ սով գդիրեր, այլ ամբողջ շրջագայքը
սովը նշա դարածված էր համաճարակ վիճակ մստեցված էր միան մեկ երկրի մեջ չէ եւ ասիկա ուղի գիտենք որ դեռ նաեւ հատված էս դարբեր դարբեր նաեւ դեղերեք ու քային որպես եգիպտոսեն բաշար վերցնեին իմի չարոս նապքան անցնելու մեր այսօրվան հատվածը այսօրվան սամոս 2-ն եթե երբեք միասին գարտացինք որպես աղոտ բարձրացուցին անոր մեջ մեզի որոշ դեղեկություններ փոխանցեց եթե երբեք ուշադրությամբ գարտացինք կամ ուշադրությամբ աղոթեցինք եւ անոր մեջ կսեր Աստված երբեք իր ուխտը չմորցավ, իր դված երթումը երբեք իր մտքեն չհանեց, ընդհակառակը ինչ որ դված էր Աբրահամին, նույնը դվավ Իսահակին, եւ իբրև օրենք պատվիրան գրտնեց Հակոբին, եւ փերավ երկրիմը վրա սով, իմը դյունը Եգիպտոսը, եւ հանգած գսե Հովսեփը հոն վրգեց։ Եմ մենք իրենք պատմութենեն, որ այո Հովսեփը քնած Եգիպտոս, բայց ինչ պայմաններով դա Եգիպտոս գնաց եղբայրներս ինքը զախեցին իշմայլացիները քնեցին թահջավեդին զախեցին թահջավեդը քիչ մկով պահեց որ մեդո փանդարգել դվավ եւ փանդարգութենեն դարին քանի մտարիներ հետո փարավոնն է որ զին դուրս գբերե մադագարարա մադագավաբեդին թելաթուրքյան կամ խնդրակին համացան բայց հատվածը արդյոք երբեք գարտացիկ տեղը որ Հովսեփի վիզի են շխտա անցուցին, Հովսեփի ոտքերուն շխտաներ անցուցին, հատվածը մեզի չսա, բայց ահավասիկ Դավիթի ինքը ուկա մեզի ներկայացնելու, որ Հովսեփ Դագավին ինչպիսի դժվարին պայմաններ է անցած էր, Հովսեփի ինչպիսի գացություններու մեջ են անցած էր, բարձ զախվիլ մը չէր, հատվածը մենք թյուրին գարտացինք, իշմայելացիները քնեցին, բայց գիտեք ինչ կնշանակեր ստրուկ զախվիլ, Տաճաբերին փանդի ինալ եւ ասիք սամոսերքու մեզի գծածածրի այս բացածությունները ինչու կարեւոր են հագարակ իր այս ունեցած նեղությանս եւ դժվարությանս Հովսեփը սակայն երբեք վրեժ խնդիր չեղավ այլապես առաջին վրեժ խնդրություն գիտեք որ ու էր ոչ սակայն եղբայրները Եգիպտոս չեղան բիդիքան բայց առաջին վրեժ խնդիրը գլար Տաճաբեդին Մադրգավաբեդին Տաճաբեդի գնոջ Բեդապրեսի գնոջ Եվ անոր ամա Բեդապրեսի գինը ինչ միտես էր Բեդապրեսին Բեդապրես հիմա այս մարդը որդուն փանդ տրիր գարավարի չեղավ մեր վիճակը ինչ պիտի լայն որ մեզի գիշեցեն նույն պատմությունը Այն պաշտպան փաստապանը, որ ժամանակի քյուրի փաստապանն էր, հետո հանկարծ այդ նույն փաստապանը եղավ թադավոր։ Եվ հիմա ինչ պիտի ասես իրեն։ Շրջանը Իսուս եկավ որպես փաստապան, բայց վաղը զինքը պիտի տեսնեմ ես թադավոր։ Ինչ ունի մնելի կսելիք։ Բայց Հովսեփի կյանքի ճամփով մեզի կսորվեցնե, որ Հիսուս ինքևս վրեժ խնդիր չէ, բայց եթե վրեժ խնդիր չէ, իմ գեցվածքս ինչպիսին է, խոստովանությամբ, զղջումով և ավաշխարությամբ իրեն երթալ, այդ է որ դեղի պիտի ունենա այսօրվան հատվածի մեջ, եղբայրները պիտի գան խոստովանելու, որ իրենք ինչ արին, անոր համար դերը այնպիսի թասավորումներ արավ, այնպիսի ուղություններ կծեց, որ ոչ թե միայն Հովսեփը գարավարի չասնի, այն նաև ամբողջ ժողովուրդ մպրկվի։ Որտե մենք այնպես մգտիտենք նեղ անգույնը, Հովսեփի միայն կյանքը, օ, Երանի Հովսեփին դես գարավարի չասա, ուրեմն կնշանակի նաև այդ ձևով կգնամ բացատրել մարդիկ, ասեմ ցեզի, ուրեմն նեղությունը գրենք, դարաբան կգրենք, որպեսզի հետո գարավարի չլանք, այդ չէ միտքը Աստվածաշունչին։ Նեղությունը գրեց, դարավանքը գրեց, ոչ թե ինք կարավարի չլալու, այլ երգիրը պրգելու, մարդիկը սովեն ազատելու, և ոչ թե միայն մարդիկը, այլ նաև իր դունը, իր եղբայրները և իր հորը դունը ամբողջությամբ պրգելու սովամահեն։ Եվ այդ օրը երբ որ կփորձենք տեսնել Հիսուս Քրիստոսի անձը Հովսեփի կյանքին մեջ են, անոր ամա Հովս Առաքյալը ինչ միտեսե, Ձարայի գերբարանք արավ, հակառակ իր այդ ունեցած աստվածային փառքին, մեկտիցը կեց կսե այդ բոլորը, իչա մարդ եղավ, Ձարայի գերբարանք արավ, հանցն արավ նույնիսկ խաչի մահը խոնարեցավ, բայց իրեն դրվեցավ անունը,
Եվ ինչ է այդ անունը։ Դեր։ Եվ Հիսուս այս բոլորը դադարեց ինչու։ Ոչ թե որպեսզի ետ վերադառնա թագավորը լինելու, այլ որպեսզի փրկե մեղավոր մարդը։ Եվ ադորամար, երբ որ սովը գդիրե, եւ սովը դիրեց, Հակոբը դառնալով իր զավակներուն պիտիսե, ինչ կսպասեք, կացեք Եգիպտոս իջեք, որպեսզի բաշար առնեք, ինչ կսպասեք հիմա։ Այսօր էլ երբ որ մենք այս սովի դարիները գաբրինք, այո, տարբեր տեսակի հացերը կան, բայց այսօր երբ որ հոգևոր սովը գաբրինք, որու կթիմենք, որպես այդ մեր հոգևոր սովը գարենանք նաև, ինչն է, սնուցե, անոր համար բաշար ապահով է։ Եվ Հակոբը պիտիսե, կացեք, որու կացեք, Եգիպտոս իջեք, որպես ոնգե մեզի բաշար բերեք։ Երկու կգիտեին, Հակոբը նա գիտեր, իր զավակներն նա գիտեին, որ Եգիպտոս բաշար գա, բայց այդ զավակները, այդ եղբայրները չունեին համարձակություն, միգուցե, քաջություն, միգուցե, ինչ կսպասեին հապա։ Բայց որտեղ նաև Հակոբը ինչ ուներ, աստվածային օրդություն, Հակոբը նաև ինչ ուներ, Աստծո հետ միջամտություն, Աստծո հետ մտերմություն, եւ Ադոն ամառան նաև կքաչալեր իր զավակները, կացեք, տակավին ինչ կսպասեք, կացեք Եգիպտոս, որպեսզի ոնգե նաև մեզի համար բաշար առնեք, որպեսզի նաև մենք չմեռնենք, ողջ մնանք։ Այսօր ալ հաջող երբ որ սովի մեջ ենք, եւ ենք սպասման վիճակի մեջ ենք, տեսնենք մեզի ով հաց պիտի բերե, տեսնենք ով իր երթա մինչև Եգիպտոս մեզի բաշար բերելու։ Գամ եթե երբեք մոտակա դեղ մը գա այստեղ կամ այնտեղ խանութ մը, գրբակ մը, որպեսզի մեզի համար հաց բերե, բաշար բերե, շատ շնորհակալ կլինենք։ Բայց Հակոբը կսե, կացեք, դուք պետք է երթաք, որպեսզի նաև ձեզի մեզի համար բաշար վերցնենք։ Ավազգաս ներածականեն հետո, երբ որ կանտրդառնանք հատվածին, երբ Հակոբ իմացավ 42-րդ գլուխ առաջին համարենը սկսյալ, երբ Հակոբ իմացավ Եգիպտոսի մեջ բաշարը լալը, ըսավ իր որդիներուն, ինչու իրարու գնայիք, ահա լսեցի թե Եգիպտոսի մեջ բաշար գա, հոնի չեք ու հանգե մեզի համար ձախու արեք, որպեսի ողջ մնանք ու չմեռնինք։ Հոսեփի դասի եղբայրները իջան Եգիպտոս ծորեն ձախու արնելու, բայց Հակոբ Հովսեփին եղբայրը Բենյամինը անոր եղբայրներուն էլ չղրգեց, որպեսի հանգար չլա թե անալ բադահի որ փորձանքի մը հանդիպի։ Դուք իջեք, բայց Բենյամինը ոս սկեցեք, որտեղ Բենյամինը ամենագրծերն, ամենափոքրն է, որպեսի հանգար չլա թե փորձանք բադահի։ Որտեղ հիմա Եգիպտոս իջնեք, ով գիտե ինչ կնա բադահի, բաշար պիտի երթակ վերցնեք, ամայի ճամփորդություն կրնա ունենալ, դժվարություններ դեղի կրնան ունենալ, և կամ հոմփամ կրնա բադահի, գիտեք ինչ, ապահովության համար կացեք, որտեղ արդեն մեկը չգա, Հովսեփը չգա ըստ Հակոբին։ Եվ եթե եպեք հիմա Բենյամինն ալ ամբողջությամբ երթակ դուք, ես մեկը պիտի չունենամ, որպես հաջորդ։ Եվ այդ հաջորդը ինչ նպատակով, որպես աստվածային օրդնությունը շարունակվի, ոչ թե սերունդի իմաստով հաջորդ։ Անոր համար Աբրահամը ուզեր, որ սերունդ ունենար, որպեսի հաջորդ ըլլար, եւ այդ հաջորդ Աստծո օրդության շարունակականության համար։ Եվ այս բոլորին հետո, երբ որ իսրայելի որդիները հոն կացոններուն հետ բաշար ձախու առնելու եկան, քանզի քանանու երկրի մեջ Աստծով գար, ուրեմն սովը միան Եգիպտոսի մեջ չէ, այլ ամբողջ շրջակայքը մինչև քանանու երկիր։ Հովսեփ երկրի իշխանն էր, եւ ինք երկրի բոլոր ժողովրդին բաշար ձախեր։ Հովսեփին եղբայրները եկան եւ իրենց երեսները մինչև քեդին ձրելով երկրբակություն ըրին։ 13 տարի հետո երազը կիրականանա։ Ուրեմն հանգարձ եթե երբեք դու գալ այս կամ այն ձևով երազ տեսակ, քիչիկ մը պիտի սպասեք, մինչև 13 տարի անցնի, որպեսզի իրականանա։ Որտեղ հաճախ մենք երազներ կտեսնենք, որ շատ շուտ պետք է իրականանա։ Երազ մը տեսա ինչ արդյոք իմաստը, բաղը գրնա բադահի, որովհետև անոն մեջ երկու տեսա, մեկ տեսա, մեկ ուրեմն վաղն է, երկուն երկու օրն է, միգուցե երկու ամիսն է, այդպիսին չէ։ Եվ ահավսի Հովսեփի երազ տեսած երազը, եւ Հովսեփի միջարոտ այս բոլոր հանգրվաններեն անցավ, եւ այս բոլոր հանգրվաններեն գանցի դագավին, իմը դիմնենալով միշտ այն երազները, որ Տերը իրեն ցույց տվավ։ Ինչ ցույց տվավ? Ոչ թե քո եղբայրները պիտի գան քեզ երկրբակություն մի դնեն, այլ այդ երկրբակության մեջ ուրիշ բան մը, ինչը,
իր հոն այդ հանգամանքին հասնելը ոչ իբրև դիտղոս, այլ իբրև փրկիչը երկրին, որ պիտի ազատագրե Եգիպտոս եւ իր ամբողջ շրջակայքը, եւ ահա ասիկ երազն է, որ կսկսի իրականանալու։ Եղբայրները եկան եւ իբրև երկրին իշխանը անոր երկրպագությունների։ Մինչ 13 տարիներ առաջ այդ եղբայրները, նույն այդ եղբայրները ինչ միտեսեին, «Դուն ով ես, որ մենք քեզ երկրպագություն գիտենք»։ Նույն երազը դարբեր ձևով դեսաձևով սեփ, այսակամ արենն ու լուսինը եւ 11 աստղերը միտիկային երկրպագություն գիտենային։ Եվ հայրսապ, ինչ է քո այս ասածը։ Որեմ գնաշագը ես ու մայրդ եւ եղբայրներ միտիկան քեզ երկրպագություն գիտենք։ Ինչ է սեբուզես, ինչ են աս խոսքերը։ Բայց քսա հագո իր մտքի մեջ կբայեր։ Եվ այս բոլորին վրա կմտածեր, կխորթածեր, արդյոք ինչ կա խորուրդ այս բոլորի մեջ։ Եվ իբրև երկրին իշխանը եկան այդ եղբայրները եւ իրեն երկրպագություն ըրին։ Հոսեփ իր եղբայրները տեսածին պես ջանցավ, բայց ինքզին անոնք չջանցուց, եւ անոնց հետ խստությամբ խոսեցավ եւ ասավ անոնց. «Ուրգե եկաք, անոնցին կանանու երկրեն գերագույն զախարնելու եկանք»։ Հոսեփ իր եղբայրները ջանցավ, բայց անոնց զինք չջանցան, երկու անգամ եղավ նույնը գսել։ Հոսեփ անոնց վրայով իր տեսած երազները միտքը փերավ ու ասավ անոնց. «Դուք լրտեսներ եք եւ եկած եք այս երկիրը լրտեսելու»։ Անոնց զին ոչ դերիմ, հավա քու ծառաներդ գերագուր ձախո արնելու եկան։ Մենք ամենքս մեկ մարդու որդիներ ենք։ Մենք շիտակ մարդիկ ենք, ծառաներդ լրտեսներ չեն։ Դուք շիտակ մարդիկ չեք, դուք լրտեսներ եք։ Եթե շիտակը լայիկ, շիտակը պիտի խոսեիք, բայց դուք շիտակը չեք խոսիր։ Ուրգե գիտենք, որ շիտակը չեն խոսիր։ Եվ հիմա պիտի հասնի, Հոսեփը ասավ անոնց, «Ոչ, հավա երկրի դգարությունը տեսնելու եկածեք»։ Անոնցին, «Մենք ու ծառաներդ կանանու երկրի մեջ մեկ մարդու որդիները լալով 12 եղբայրներ էինք, ահա ամենեն բզդիկ այսօր մեր հորը քովն է, իսկ մյուսը չգա»։ Ո՞վ ասավ չգա։ Ինչպես չգա։ Դուք գիտեք ուր է այդ մյուսը։ Դուք ձախեցիք այդ մյուսը։ Դուք նախ ուզեցիք սպանել այդ մյուսը։ Հետո ասիք, «Չէ, ավելի լավ է արյուն չթափեք, ծախենք»։ Հոսեփը ասավ անոնց, «Իմ ձեզի ասածին պես դուք լրտեսներ եք»։ Քանի անգամ եղավ նույնը լսել։ «Ասո պիտի փորձվիք, փարավոնի կյանքին համար դուք ասկե պիտի չելեք, եթե ձեր բզդիկ եղբայրը հոս չկա»։ Բենյամին հոս պետք է կա։ «Ձեզ մե մեկը ձեր եղբայրը բերելու վրգեցեք, իսկ մնացյալները փանդը պիտի տրվիք, որպես ի ձեր խոսքերը փորձվին, թե արդյոք ձեր մեջ ճշմարտություն կա և կամ թե ոչ դուք լրտեսներ եք»։ 3 օր փանդը տրավ զանուն։ 3-րդ օրը Հովսեփը ասավ անոնց, «Այսպես արեք, որպեսի ողջ մնաք»։ Տեսեք, որ Հովսեփը երբեք վրեժ խնդիր չէ։ Եթե վրեժ խնդիրը լար, պիտի բահեր զիրենք փանդը, մեկ հոգի ղրգեր, 3 Բենյամիննալ, հետո ձեզ կարծագեն։ Բայց 3-րդ օրը արծագեց զիրեն։ 3-րդ օրը Քրիստոս հարություն արավ։ 3-րդ օրը Քրիստոս մեզ պիտի արձակե պանդեն։ Որպես հանգարդ չմեռնիք։ Որպես նաև ձեր հայրը եւ բզդիկ եղբայրը չմեռնի։ Օնալանոնք սովի մեջ են մորով։ Դուք եկաք, որպես անոնց համար բաշար վերցնեք։ Քացեք, բայց ձեր եղբայրները մեկ օղոս տող մնա։ Շմավոնը։ 3-րդ օրը Հովսեփը ասավ անոնց, «Այսպես արեք, որպեսի ողջ մնաք»։ Բասեցի, «Ես Աստուծո մեկը վախնամ»։ Գացությունները որքան են փոխվին, բարակաները որքան են փոխվին, թիրքերը որքան են փոխվին, Հովսեփը մնաց նույն անձը, Աստուծո մեկ վախծող։ Եվ Աստուծո մեկ վախնալը նշանակե Աստծո երկյուղը ունենալ։ Եվ իմաստության սկիզբը Աստծո երկյուղն է։ Եվ Աստծո վախը ունի սելով Հովսեփ, այս բոլորի մեջ տեսավ Աստծո մատը, որ ինչ հանգրվանները որ անցավ Հովսեփ, եղբայրները չէին, այլ Աստծո թույլտվությամբ եղավ ինչ որ եղավ, որպեսզի Աստված իր ծրագիրը իրականացնի։
Ինչ էր իր ծրակիրը, ամբողջ ժողովուրդը բրգե։ Եվ Ադոնա ման ինչ կսեր Սամոս հետ, այսօրվան Սամոսը ինչ կսեր։ Իր դված խոստումը Աբրահամին իր մտքեն չանեց, իր ուխտը երբեք չմորցավ Աբրահամին, Իսահակին, Հակոբին, եւ մինչեւ հասավ ժամը ղրգեց Հովսեփը, որպես նաեւ Հակոբը, Իսրայելը եւ իր ամբողջ զավակները բրգե սովեն Գորուսնեն։ Եվ այստեղ իմիջայլոց Հակոբ եւ իր սերունդները կամ իր զավակները ոչ թե նեղմիտ իմաստով Հակոբ եւ իր սերունդը կամ իր զավակները, այլ բոլոր անոնք, որոնք Հակոբի նման հավատարմությունը կբահեն Աստուծո հետ։ Եվ անորամարալ հին Իսրայելը Քրիստոսով կգոչվի նոր Իսրայել։ Եվ անորամարալ Աստվածաշունչի մեջ Հակոբին անունը հաջող նաեւ կգոչվի որպես Իսրայելը։ Հետո է, որ ժամանակին է, որ հետաքային է, որ նաև այդ Իսրայելը դրվեցավ անուն որպես ազգիմը, ժողովուրդիմը։ Բայց ես քրիստոնական շրջանում որու դրվավ Աստված այդ անունը, Հակոբին։ Եվ ինչու դրվավ այդ անունը, անոր որ հավատարմությունը պիտի բահեր, անոր որ հնազանդությունը պիտի բահեր Աստծո հետ, եւ Աստծո դրված խոստումին եւ ուխտին։ Եվ ամեն վարակայի փայցերմզիկ եղբայրը ինձի բերեք, որպեսզի ձեր խոսքերը հաստատվին եւ չմեռնիք։ Այդպես ըրին եւ իրարուսին իրացնեմ մեր եղբորը անդեպ հանցավոր ենք, սկսան խոստովանին հիմա, մեր եղբորը անդեպ հանցավոր ենք, վասզի մենք տեսանք անոր հոգին նեղությունը, երբ ինք մեզի աղաչեց, բայց մենք անոր մտիկ չրինք։ Եվ որ մտածեցին, ծրագրեցին զինքը սպանել, հետոսին չէ, վազանցեք, չսպանենք, այս զինքը փոսը նետենք, այդ փոսը նետած ժամանակ, անոնք տեսան Հոսեփի հոգիի նեղությունը եւ աղաչեց, բայց մենք կսե մտիկ չրինք։ Եվ ավասի խոսե, որ անոնք սկսան խոստովանին, բայց որու է, որ խոստովանին դագավին, իրարու միջև, դագավին չեն խոստովանի Հոսեփին։ Հաջախ մենք ալ, երբ որ սխալի եւ հանցանքի մեջ ենք, կխոստովանին մենք մեզի, մեր խղճի նկատմամբ, հաջախ հայելին դիմաց մենք մեզի, Եվ գամ եթե մդերիմ ու ունիմ այդ մդերիմին, շատ աղեք, բայց նաև կարևոր է, որ խոստովանիմ Աստուծո, որպեսի կարենամ ձեր ծկել կավություն և թողությունը, մեղկերու ներումը։ Եվ գսեն իրավցն է, որ մենք մեր եղբորը անդեպ հանցավոր ենք, Ռուբեն պատասխան տվավ և ասավ, ես ձեզի չխոսեցա ասելով դղուն թե մեղ մի կործեք, բայց դուք մտիկ չրիք եւ ահա հիմա անոր արյունը մեզ մեկը պահանջվի։ Ռուբենն էր, որ արգիլած էր, որպեսզի անոնք չսպանեն, բայց երբ որ ինքը դեմը կացած էր, վերադարձավ, եւ երբ որ հարցուց ուր է Հովսեփը, ասի մենք ծրագրեցինք, որպեսզի զինքը ծախենք։ Ռուբենը ինքը պատասխանատու էր, որպես անդրանիկ այդ եղբայրներու մեջ, դերը լալու իր եղբորը, բարձավես փավարար չէր ասելու համար, չէ, ցետ մի տակ այս տղուն, ի պահանջել հարգին նաեւ ինչնելու, հանցն առնելու բոլոր տեսակի սողողություն։ Եվ հիմա ահավասիկ այս դեպքը, որ կպատահի, դուք կացեք ձեր փոքր եղբայրը պետք է գա, բայց որպեսզի նաև ձեր խոսքը հաստատվի, ճշմարիտ ըլլա ձեր խոսքը, ձեզ մեկը հոս պետք է մնա, այս բոլորը ինչու տեղի ունենան, որպեսզի իրենք անդրադառնան ինչը, եղբայրական սերն ու գաղափարությունը, թե իրենք որքանով հետաքրքրված են ուրիշով եւ ոչ թե միայն իրենց անձովը, որտեւ սկսնական շրջանին երբ որ Հոսեփի հետ էր բարական, իրենք շատ չեն հետաքրքրված Հովսեփով։ Եթե իրենք հետաքրքրված լայն Հովսեփով, պիտի չնեին այն, ինչ որ ըրին, այլ խոսքով Իշմայելացիներուն ծախելու։ Եվ ահասի կուկան այմ այսօր մեզի սորվեցնելու։ Մենք այսօր որքանով հետաքրքրված ենք մեր եղբայրներով կամ մեր քույրերով։ Ոչ անպայման գենսաբանական իմաստով քույր եւ եղբայր, այլ նաեւ հոգեվոր իմաստով քույր եւ եղբայր։ Եվ որ այսօր մեկ արքանդեն ծնած ենք, եկեղեցու ավազանեն, մկրտության ավազանեն, որ նաև եկեղեցու արքանդն է։ Եթե նույն արքանդեն ծնածները քույրեր եւ եղբայրներ են, որքան առավել եւս հոգեվոր ավազանեն, եթե ծնածները քույրեր եւ եղբայրներ են։ Այսօր մենք որքանով հետաքրքրված ենք, երբ որ այսօր մեզ մեկը փանդ կգտնվի։ Ոչ անպայման փանդ, այլ հոգեվոր փանդ, մեղքի ըստրկության տակ, մեղքի փանդարության տակ։ Եվ որքանով հետաքրքրված ենք անոր համար աղոտ բարձրացնել, անոր համար Աստուծո մեջ խնդրելու, որ նաև ազատե այս անձը,
եւ ասիք դեսեք հատվածն այն որ մեզ ուրդեները գդարի կապվածությունը մեզի կսորվեց եւ այսօր ցավոք սրտի ընդհանրապես այսօր ամբողջ ընկերությունը դրված է ինչպիսին է եսա գետրոնգյա ես ինչմով եթե քիչ մի ժամանակ ունեցա ուրիշով Բայմանավ սական այդ ուրիշովը սպաղիլը, ուրիշով հետաքրքրվիլը, եթե ինձի ոյ մեկ տեսակի այս կամ այն ձևով շահ կբերե, օգուտ ունի։ Ընդհակառակը եթե ցավ կվաճարե, ավելի նախընտրելի է գաբալ չունենա։ Եվ այդ օրը մարգսե դուքոս ձեր եղբայրները մեկը թող մնա, դուք կացեք, բաշարը դարեք, բայց մեկ պայմանով ձեզ հետ Բենյամինը կվերադառնա։ Եթե չվերադարձա Բենյամինը ձեզ հետ, իմ երեսս չեք կրնար դեստեն, որհետև Հոսելը գիտե, որ այս սովը մեկ օրվան սով չէ, այս սովը 7 տարի պիտի դևեք, իրենց առած բաշարը արին, որքան արին բաշար, Եղեշայակը ետ պիտի վերադառնան, որ Եղեշայակը մնայում գաղափացություն ունենան Հոսեպին հետ, անոր համար իրենք ինչ պիտի սեն հարաճիկա մյուս գլխում մեջ, հիմա ինչպես ետ վերադառնանք, պետք է որ մեզի հետ տանինք Բենյամինը, այլևս չեն կնար անոր երեսը դեսնել Մենք ալ հաջող այնպես մնենք, երբ որ Քրիստոսի երթանք, մեզի համար գարնենք այնպիսի բաշարմը, կարձելով թե արհավետ կփավե մեզ այդ բաշարը, ընդհակառակը, որ նշեմ մնայուն է մեր հոգևոր սնունդը ապահովելու համար, մնայուն պետք է որ գաբ ունենամ, մտերմություն ունենամ, որպես անոր երեսը կարենամ տեսնել, որպես նաև ապահովեմ իմ հոգևոր բաշարս և սնունդս, և հետո Անոնք չէին գիտեր, թե Հովսեպ կհասկնար իրենց ասածը, որտև Հովսեպ ինձին այնպես մներգայացուց, որպես եգիպտացին։ Եվ ընդհանրապես նաև Հովսեպ իր հետ անոնց հետ կխոսեր եգիպտերեն։ Թարգմանով է, որ նաև կհասկացվեն իրարու հետ, եւ անոնք իրենք այնպես մռին, որ իրենք եբրայերեն կխոսեին, որպես թե Հովսեպը պիտի չհասկնա։ Եվ անոր համար Հովսեպ անոնց մեջ զատվեցավ ու լացավ, ոչ թե ուրախացավ, լացավ։ Ոչ թե սելոմար, յա տեսակ, ասացիս եկա, չէ ընդհակառակը, լացավ, որովհետև գիտե, որ անոնք մեղքի մեջ են, այնպես ինչպես Քրիստոս պիտի լար Վազարոսի քերեսմանի դիմաց, լացավ, որովհետև տեսավ մարդուն խղճալի վիճակը, դե մարդ արարածը որքան խղճալի է եղել, չխաֆիկ, չխաֆիկ, Ֆորեստոնի այդ թամբարաններեն, Ֆորեստոնի թամբարաններում մեջն է վիճակը մարդուս, որ խղճալի է, անոր համար ալ Քրիստոս լացավ, որտև անոր համար չեր ստեղծված մարդը, այլ մարդը ստեղծված էր, որպես Աստծու հետ մտերմություն ունենար, Աստծու հետ սիրո կապ ունենար, Աստծու խաղաղությունը վայելեր, եւ այսօր կտեսնենք, չէ մարդը որքան խղճալի է, խեղճ է մարդը, խեղճ, բայց Աստծու ողորմությունն է, որ այդ խեղճությունը կբարձրացնի մարդս, որպես իր ընդ այնպիսի տեղ որոն համար Դավիթի ինչ պիտի սե։ Ով է, որ ասկան կարևորություն դված ես մարդում, քիչ մը վարդ հասած ես հրեշտակներեն, բայց պարքով ու բատվով վսակած ես։ Ետ կո Հովսեպը հրաման ըրավ, որ անոնց ամանները ծորենոր լեցնեն, ամեն մեկու նստակը իր կուրծի մեջ տնեն, և անոնց ճամպու բաշար դան, այսպես հրավ անոնց, անոնք իրենց էշերու վրա պերցուցին ծորենը ու անգեքացին։ Անոնց մի մեկը իջևանի մեջ իրիշում գերդված ժամանակ, Կուրծը բացած ադեն իր ըստակը տեսա, որ ահա իր կուրծին պերաններ, իր եղբայրներուն ըստակը ըստակս ետ դրված է, ահա հոս իմ կուրծիս մեջն է, անոնց սիրտը խրովեցավ և բախտանով իրար ուսին, ինչ է այս որ ասված մեզի իրավ, իրենք եկան Եգիպտոս, որպեսի բաշար կնեն, թրա վճարեցին, ծրի չէ, բայց հանկարծ երբ որ վերադարձան, կուրծերը լեցուն ծորենով, բայց իրենց գումարները, իրենց թրամները այդ դոբրակներու կամ կուրծերու բեռնին թրված, որ հազիվ հանան հոն է, կտեսնեն։ Եվ սկսան զարմանալ, վախտան, նախ մեկ հատինն է պատահեցա, հետո եվ որ դուն կհասնին, հագոպիկով կհասնին կմոտենան, հոն եվ այս այսական յուրականչուրի ինքը եվ որ կպանա, յուրականչուրինը կգտնե, որ կուրծի պերանը տրված է։ Եվ երբ եկան քանանու երկիրը, իրենց հորը ագոպին բոլոր իրենց կլխուն եկածները պատմեցին անորը սելով, այդ երկրի դերը եղող մարդը մեզի խստությամբ խոսեցավ, ու մեզ երկրի լրտեսներուն դեղը թրավ, Եվ ասինք անոնք մենք շիտակ մարդիկ ենք, լրտեսներ չենք, մենք մեր հորը որդիկը 12 եղբայրներ ենք, մեկը չկա և ամենայն բզդիկ նա կանանու երկրի մեջ մեր հորը կովն է, այն երկրի դերը մեզ իսա, ձեր շիտակ մարդը լալ այս սևո բիդի գիտնամ,
Ձեր եղբայրները մեկը հիմքովս ծկեցեք, եւ ձեր ընտանիքին անօթության համար բաշար արեք կացեք, եւ ձեր բզդիկ եղբայրը ինձի բերեք, որպեսզի գիտնամ, թե դուք լրտեսներ չեք։ Հավաշիդակ մարդիկ, այսպես ձեր եղբայրը ցեզի կուտամ, ու այս երկրի մեջ արե դուր գնեք։ Բայց իրենց կուրցերը բարված ադենին, ահա ամեն մեկը նստագին ծրարը իր կուրցի մեջ էր, եւ իրենք ու իրենց հայրն ալստագին ծրարները դեսածին պես վախցան։ Եվ անոնց հայրը Հակոբը ասավ. Զիս անորդի թողուցիկ, Հոսեպը չգա, Շմավոնն ալ չգա, Բենյամինն ալ պիտի առնեք, այս ամենը իմ գլուխս բերեք։ Ռուբենը խոսեցավ իր հորը և ասավ. Եթե ես զանիկա քեզի չբերեմ, իմ երկու որդիներս մերցուր, Բենյամինը իմ ձեռքս անցնե, ու ես քեզի հետ պիտի բերեմ զանիկա։ Բայց Հակոբը ասավ. Իմ որդիս ձեզի հետ պիտի չիջնե, վասնզի անոր եղբայրը մեռած է, ու անիկա մինակ մնացած է։ Եթե ձեր երթալու ճամփու մեջ անոր փորձանք նպատակելուրը լա, իմ ջերմակ մազերս դրտմությունով քերեզման պիտի իջեցնեք։ Եվ ահա վասիք հիմա է, որ Ռուբենը հանց ընկառնե այն բարդականությունը, ինչ որ չեր ըրած Հոսեփի ժամանակ։ Եվ հիմա որպեսզի Ռուբենը տանին իրենց հետ, Հակոբը չար գնեց, ասի չեմ ուզեր։ Արդեն Հոսեփը չկա, Ռուբենն ա պիտի տանիք, չեմ ուզեր։ Բենյամինն ա պիտի տանիք, չեմ ուզեր։ Եվ Ռուբենը գսե, իմ երկու զավակներս փող կուտամ, այն երկու զավակներ ուր տեղ, միայն թե արդոնե, որպեսի Բենյամինը մեզ հետ չնե։ Հիմա կնշանակե Ռուբենին համար արժեքներ են այդ երկու եղբայրները։ Պատրաստ է իր զավակները սողելու այդ եղբայրներուն համար։ Որ սա կնշանակե, ամինչավես դարացի չառնենք, կնշանակե հիմա սկսան հետաքրքրվի, զգալ բարդավորություն, բարդականություն իրենց եղբոր նկատմամբ։ Այսպիսի չանդրադարձան, թե ինչ կնշա Հոսեփը ծախի։ Բայց հարցը երբ որ կվերաբերի հիմա Շմավոն, հաջորդը Բենյամին, կնշանակե ուրեմն հարցը լուրջ է, և որին պետք է մենք լրջությամբ մոտենայինք։ Եվ Հակոբը չար դոներ գսե, եթե հանգարս պամը պատահի, գիտցած երեք, որ ես իմ ջերմակ մազերովս տրտմությունով քերեզման է, որ գիչնեմ։ Գնշագե պատճար գտարնակ իմ մահվանս։ Եվ ադոր համար չեմ արդոներ։ Հաջորդ հատվածն է, որ քաշատում, եթե փորձենք տեսնել, եթե կամ եթե ժամանակը գա, ամիջավես փորձենք տեսնել, իմիջավես բզդիկ խոսմմիան ստակներու բարակային, պիտի տեսնենք, որ տեսեք, Հովսեփ երբեք ալ գարիկը չունի այդ տրամին, այլապանական օրեն եթե երբեք պիտի արնենք։ Հովսեփի կյանքի մեջ եթե պիտի փորձենք տեսնել մենք Քրիստոսը, կտեսնենք Քրիստոս ինքն է, որ կուտա նաև այդ պաշարը, այդ հացը, Քրիստոսի ինքը ստագի պետք չունի, որ այդ հացը մենք փոխարինենք ստագով կամ տրամով, այլ գնշակ է նաև սրի բարքեն մնե, շնորք մնե, որ Քրիստոս ինքը պատրաստ է մեզի տալու, այնպես ինչպես Հովսեփ ինքը նաև պատրաստ էր, ոչ թե որտեվ իր եղբայրներն են սելով, որտեվ տեսեք մենք իբրև նեղ միտ, միա նեղ շրջանակի մեջ եթե փորձենք տեսնել իբրև պատմություն, պիտի ասենք վերջիվերջո, այո, Հովսեփ իր եղբայրներն է, և հանկարծ իր եղբայրները տրամ պիտի առնե, առնողը սակայն կառնե, առնողը կառնե, այսօր եթե երբեք քիչ մը բրբդենք տեսնենք, որ մեր մարդկային ընկերության մեջ ինչ-ինչ երևույթներ կան, որ այսօր հանգարձ եղբայրը եղբոր եթե տրամ գուտա, գուտա նաև դոգոսով, կամ ինչ երևույթներ որ կան, առանց հիշելու, մանրամասնելու նաև այդ օրինակները, բայց կնշանակե Հովսեփ այս չրավ, որտեղ եղբայրներն են, այլ Հովսեփ ըրավ, որտեղ այս բոլորի մեջ տեսավ Աստծո մատը, Աստծո միջամտությունը, և այս բոլորի մեջ տեսավ, որ այդ պաշարը իր պաշարը չէ, Աստծո տված օրհնությունն է, և Աստծո տված օրհնությունը դրամով չի ծախի։ Այո, ասեք, բայց չէ, որ ուրիշ երկիները եկածներուն ծախեց Հովսեփ, այո, ծախեց, անորանալ որ գսեմ, հատվածը իր նեղ շրջանակի մեջ միայն չդիտենք, այլ հատվածը դիտենք իր ընտանուր շրջագիծի մեջ, անոր մեջ տեսնելու համար նաև Քրիստոսի վիճակը, որ Քրիստոս երբ որ եկավ, իր մարմինը իբրև հաց և իր արունը իբրև քինի դվավ մեզի որպես ինչ, եթե ոչ ծրի բարգեմը, շնորտմը, որ մեզ ընելու համար նաև սեղանագիցներ իր ընտրիքին։ Եվ ինչ որ պիտի տեսնենք նաև ահա վասիք հիմա հաջորդ հատվածի մեջ, 43-րդ գլուխը, սովը սասկացավ երկրի մեջ, ու Եգիպտոսեն փերված բաշարը գերան և հացուցին, և այդպես ալ պիտի ելար,
Ինչ ես օքի չաշ սպեցավ, իրենք այնպես կգարեցին, որ եթե բաշար արդեն գերտան, ա դարիներ կդեվե, չէ, դեմը մի դիկա, որ նաև ավարդի, վատնենք, վերջացնենք, որ դեր սով այդկան գսաստկանա, որ այս անգան փոխանակ, եթե օրական մեկ հաց կուտեինք, ստիպված գիտելանք երկու հաց ուտելու, և երբ որ երկու հաց կուտենք, նաև մեր ունեցածը պիտի սպարի, և երբ որ առավել եւս կսաստկանա, Հակոբը գսե, կացեք նորեն մեզի քիչ մուտելիք ձախու արեք, հութա այս անգամ կմիջամտե, երկու թերակադարներ, ինչ որ Հակոբ Հովսեփի բարակային էր, հութան եւ ռուբենը, ռուբենը եկավ ինձ ինք ներկայացուց, իմ երկու զավակներս փող կուտամ, միայն թե արդոն է, որ Բենյամինը մեզ հետ իջնե, ռուբեններ, որ ասավ ցեք մի դուք այս տղուն չսպանեք, հետո սակայն հութան էր, որ առաջարկություն արավ ասելու համար Իշմայելացիներուն ձախին։ Եվ այս երկու թերակադարները դուքան որպես հիմա լրացնեն այնինչ որ փացնը թողուցին, այնինչ որ թերություն մնե, որ ունեցան և հիմա եկած են սրպակրելու։ Հուտա խոսեցավ անորը սելով, այդ մարդը մեզի հաստատ վկայության վսավ, եթե ձեր եղբայրը ձեզի հետ չլա, իմ երեսը սվիրի չտեսնեք, բայց եթե չղրգես չենք իջնև, վասսզի այդ մարդը մեզի սավ, եթե ձեր եղբայրը մեզի հետ չլա, իմ երեսը սվիրի չտեսնեք, Իսրայելը սավ, ինչու համար չարություն արիք, ինձի այդ մարդուն իմացնելով, թե ուրիշ եղբայր ունիք դուք, անոնք ասին, այդ մարդը մեզի համար ու մեր ազգականներուն համար ճշտիվ հարցումներ հարցուց, ասելու համար, թե ձեր հայրը Դագավին ողջ է, ուրիշ եղբայր ունիք, մենք էլ անոր պատասխանեցինք ճիշտը, բայց ասկի առաջ ինչու ճիշտը չպատասխանեցիք, Եվ որ Հակոբը ձեզի հարցուց, ուր է ձեր եղբայրը Հովսեփը, ինչ ասիք, գենթանիմը եկավ և խոշոտեց, մենք հազիվ իր պատմությանը կտանք։ Եվ հիմա մեզի այդ մարդը այնպիսի հարցումներ արցուց, մենք չգրցանք սուտ խոսիլ, ուզենք չուզենք ճիշտը պիտի խոսեինք։ Եվ ինչ պիտի ասեինք, այո, մեր հայրը ողջ է, և ունինք եղբայրը, որ փոքրն է, մեր հորը կողն է, բայց մեկ հատկա, որ չգա։ Բայց երբեք չանտրադարձան, որ Հովսեփը ուրգե գիտե այս մանրամասնությունները, ձեր հայրը ողջ է, ձեր հայրը ողջ չէ, ուրիշ եղբայր ունիք, չունիք, չնայած որ բարձ հարցումներ գրնանալա, չէ, երբ որ մենք գոյեմ մեկուն է ծանոթանանք, կարցնենք, ուրգե ես, ուրգե չես, երբ ծնած ես, երբ մեծած ես, ուր կացած ես, հայր մայր ունիս, հայր մայր չունիս, քույր եղբայր ունիս, կսկսինք կարծեք բանն է, ինվեստիգեյթն է, բնական հարցումներ են, բայց բնականին քիչ մնա անդին կացած է, ես սակայն իրենք երբեք չեն անդրադառնալ, որ Հովսեփի հարցումներու մեջ ուրիշ բան մգա, որպեսզի իրենք նաև խոստովանին, իրենք խոստովանություն մնե, որ պետք է գադարեն, պետք է որ խոստովանին ասելու համար, որ մենք բան մգադարեցինք, որ պետք չէր գադարեինք, և այդ է նաև ահավասին ընդունված և ուզված պահանջվածը մեզ մեր յուրաքանչյուրեն, Փավարար չէ սիրելը միան մտքի մեջ ունենալ, քիտնալ հիշողության մեջ, որ այսպեսի բաներ մենք ըրացենք, եթե երբեք մենք չենք խոստովանիր, պետք է որ խոստովանինք, որպես այնտեղ բուժում, բժշկություն, բրկություն դեղի ունենա։ Եվ այս բոլորեն հետո, եւ մենք հարցումներուն պատասխանը տվինք, Հուտա իր հորը Իսրայելին ասավ, դղան ինձ հետ ղրգե եւ ելենք երթանք, որպեսի ողջ մնանք ու չմեռնինք, մենք ալ թունալ և մեր ամբողջ դունը, ես երաշխավոր կլամ անոր համար, Ռուբենը երաշխավորությունը տվավ իր երկու զավակներուն, Հութան այս անգամ երաշխավորությունը կուտա իր անձին, ես երաշխավոր կլամ, եթե երբեք Բենյամինը չվերադառնա, իմ անձս քեզի կնծայ, Ռուբենի բարակային իր զավակներն են, փող կառն է, Հութայի բարակային իր անձն է, որ գնձայ է իբրև փոխարեն, զանիկա իմ ձերկես պահանջ է, եթե զանիկա քեզի չփերեմ և քո առջևը չկայնեցնեմ, հավիտյան քեզի անթեփ հանցավորը լամ, քանզի եթե չհավաղեինք, չուշանայինք, մինչև հիմա երկրորդ անգամ դարձած կլայինք, անոնց հայրը Իսրայելը ասավ, եթե այդպես է, հիմա այս արեք, ձեր ամաններու մեջ երկրից ամենեն աղեք բդուղներեն արեք, մարդուն ընձադ արեք, քիչմը փալասան, քիչմը մեղր, համեմ, զմուրս, բիսակ, բիստակ և նուշ, և ցերկերնիտ գրտնաբադի գստակ արեք, և ցեր կուրցերուն պերանը թրված ստակնալ, որ ետ պերվեցավ, ցերկերնիտ առած տարեք, կուց է սխանմունք եղածը լար, եղբայրնիտ ալ արեք ու ելեք նորեն այդ մարդուն կացեք,
եւ ամենագարող Աստված ինձ ցես թողորտն է շնորհ կգտնել դա այն մարդուն արչեւ որբեսի ցեր Շմավոն եղբայրը եւ Փենյամինը թող ցեզի յետա բայց եթե անզավակ մնալու եմ թող որ անզավակ մնամ Ագոպեսկի սկսվ գործե մարդկային իր բաժինը եւ երբ որ գտեսնե որ այլևս ելք չկա ջար չկա ամենագարող Աստուծո գտիմե կսե ինքը ցեզի շնորհ կտող դա եւ այնպես մտողն է որ Շմավոնը եւ Բենյամինը ցեզի հետ վերադառնան իսկ եթե հանկարծ Աստծո կամքն է որ ես անզավակ մնամ անզավակ մնամ Բոլգեշը հաջող մենք կփորձենք մեր մարդկային բաժինը ոչ ասելու Հակոբը ոչ ասա չէ մարդոներ որ Բենյամինը ցեզի հետ տանի որտեւ ինքը մնաց միայն Հովսեփն աչկա եւ ինքը արդեն առանցին է բայց ավասի դերը գասի բահը շամը գահսնի որ Հակոբը իր ամբողջությամբ գահանցնե եւ գահանցնվի Աստծո որպես Աստծո դնորինումով Աստծո գարգատրությամբ եւ առաջնորդությամբ ըլլա ինչ որ դեղի պիտի ունենա բայց երբ որ գիչնեք ցեզի հետ տարեք փալասան մեղը բիստակ նուշ համեմ ազմուրս եւ գրտնագի ստակ եւ այդ մարդուն ընձադարեք հետաքրական է եթե ամբողջ երկրի մեջ սովեր այս բդուղները ուրգե բայց չմոռնալ որ ծորենի սով է հացի սով է ու դելիկներ կան որ ծորենին հետ կապված չեն իսկ մյուս կողմը փալասան եւ մեղրը հատու խորհրդանշով գնաշարգները բուժիչ հատկություն ունին ուրեմն երբ որ դու կերտակ ցեզի հետ նաև այս նվերները որ գնձայեք մարդիկ գիտեն որ այս նվերներուն տակ նաև խորհրդանիշներ կան այնպես ինչպես որ էր բարական մոգերուն երբ որ այցելեցին Հիսուսին եւ իրենց հետ բերին ոսկի կնտրուկ եւ զմուրս վստահաբար անոնք իրենց հետ բերին իրենց երկրի բերքեն իրենց երկրի հարստությունեն բայց բերին բադահականորեն չէ բերին նպատակով բերին խորհուրդով որը Քրիստոսի մեջ այդ մանուկի մեջ տեսան ինչը թակավորը եւ ինչը սիներով տեսին թակավորը մնա ուր է դեղը եւ անոր համար բերին ոսկին բայց նաեւ Հիսուս մանուկի մեջ տեսան նաեւ քահանայապետը անորա բերին նաեւ ինչը գնդրուկ խունգը եւ նաեւ բերին զմուրսը որտեղ այդ Հիսուս մանուկի մեջ տեսան նաեւ ինչը քալիք թաղումը որ Հիսուս պիտի թաղվեր եւ ասիք երբ որ ասիք բաննեն այրենց հետ պիտի դանին այդ բոլորը իբրե բուժիչ հատկություն ունեցող համեմները դարձյալ խունգի տեսակներն են որ աղոտքը խորտանշեն որ ավասին մենք եկած ենք նաեւ ինչով աղոտքով եւ նաեւ եկած ենք նաեւ զմուրսով զմուրսը դարձյալ թաղման այդ խորհուրդով որը մեջ տեսեք թեպի ուրդեները թեպի հերուները գտանի միգուցե քիչ ու չափազանցված է եթե բացադրությունը բայց տեսեք ինչպիսի բաներ կվադրաստվին քալիք ճշմարտության որ Քրիստոսով պիտի իրականանար եւ այս բոլորը ցես այդ տարեք Տորասսո ամենագարող Աստծո շնորհքը նաև ձեր վրա ըլլա։ Աբա մարդիկ արին այս բոլոր ընձաները ցերկենին գտնավադի կստակ, նաև Բենյամինը եւ Ելանի ջան Եգիպտոս։ Եվ Հոսեփին արջև գայնեցան։ Երբ Հոսեփ Բենյամին անունց հետ տեսավ, իր դան վերագացույնը սա դունդար այս մարդիկը եւ անոնց համար բարարդ գենթանիները զոհե սեղան պատրաստե որպեսի միասին նստինք։ Եվ ցարանը սпасավոր ինչպես որ Հոսեփը ասաց էր անորը ասածին մեծ եղավ։ Մարտիկը վախցան Հոսեփին դունը երթալու, որտեղ սկսան մտածել. Արդյոք այդ ըստակները մեր քուրցերում մեջ եղած են ասելով։ Եվ նախքան դուն հասնելը, սպասավորին սկսան պատմել։ Գիտես ինչ անցան անգամին, երբ որ մենք եկանք, բաշար արին քնեցինք, վերադարձին տեսանք, որ ըստակները մեր քուրցերում մեջ են։ Չլանոր համար մեզ գտան իր դունը, փամը պատահի մեզի, փորձանք պատահի, մենք հիմագուց քեզի խոստովանինք։ Որ մենք չէ որ ինչ որ ըրինք վախ էին գած իրենց սրտին փորի մեջ եւ սпасավորը գսե խաղաղություն ցեզի մի վախնակ մի վախնակ ո՞ն դեպի որ դերի ունեցավ ցեր աստվածը եւ ցեր հորը աստվածն է որ ասի բոլորը լավ մի վախնակ այնինչ որ նաեւ Քրիստոսի խոսքերն էին ամեն անգամ երբ որ թեփքն կպատահեր աշակերտները կվախնային կսարսափեին Քրիստոս կսեր խաղաղություն ցեզի մի վախնակ Բայց նաև վախն է, որ չի ցկեր, որ մարդս հստակ տեսնե։ Վախն է, որ նաև մարդուս ճշտամին է։ Վախն է, որ չի ցկեր, որ մարդուս նաև տեսողությունը
մտքի դեսողություն, սրտի հոգի դեսողություն, երբնական դեսողությունը նաև ստակլա, անորամար այդ վախն է, որ մարդուս մեջ կարտնցնե ինչը, կասկած անվստահություն, անորամար առաջին հերթին պետք է, որ այդ վախը պարադի մեջ են ելլե, որպեսի մարդը կարենա նաև հստակ տեսնե, եվ անորամար սպասավորը կսե մի վախնան խաղաղությունը լացեսի, իրար մի անցնիք, որ ինչ որ դեղի ունենա, ծեր ասվածը և ծեր ու հոր ասվածն է, որ այս բոլորը կատարեց, սպասավորը Հովսեփին դունը տարան մարդիկը, չուր դվավ անոնց, իրենց ոտքերը լվացին, անոնց էշերում գերդվավ, անոնք ալնձաները պատրաստեցին, մինչև Հովսեփ դուն կալը, քանզի իմացան, թե իրենք հոն հաց պիտի ուտեն, հոն չեն կացած բաճվելու կամ հանդիմանվելու, այլ հոն կացեր են հաց ուտելու. Երբ Հովսեփ դուն եկավ, իմիջանոց այստեղ ուրիշ հավելում մգա, երբ Հովսեփ դուն եկավ Գեսորին, Գեսորման է, որ Հովսեփը դուն եկավ, այո Գեսոր է, որտեղ ճաշի պետք է կա Հովսեփ, բայց Գեսորման քալը նաև իր մեջ ունի գեղեցիկ խորուրդը, որ մենք կգարտանք Զնթոց գիրքի մեջ, երբ որ Գեսորման ժամուն էր, Աբրամին այցելեցին երեք հոգիներ, Գեսորման ժամուն էր, երբ որ Քրիստոս այցելեց Բողոսին Դամասկոսի ճամբուն վրա, Եվ Գեսորվան ժամուն է, որ նամար Դավիթ մարգարեն գսես Սամոսներու մեջ, Գեսորվան է, որ քու արդարությունդ և իրավունքդ պիտի բացահայտվի, հիշա Գեսորվան ժամը այն ժամն է, որ Քրիստոս պիտի բացահայտե, Հովսեփ ավասին կհայտնվի, որպես նաև իր եղբայրներուն հետ սեղան նստի, եւ ավասին երբ որ կհասնի պահը, եւ ներս կմտնե, Հովսեփ անոնց ողջությունը կարծնե, ասելով, «Ձեր ձեր հայրը, որուն վրայով խոսեցաք, աղեկ է, ողջ է»։ Անոնցին քու զարած մեր հայրը ողջ է եւ աղեկ է։ Եվ իր առջեւը խոնարհություն արին, երկրորդ անգամ լալով խոնարհություն արին, Հովսեփ իր աչքերը վերցուց իր մորը որդին, իր եղբայրը Բենյամինը տեսավ եւ ասավ. «Այս է այն ձեր բզդիկ եղբայրը, որուն վրայով խոսեցաք ինձի եւ ասա Բենյամինին, ասված ողորմի քեզի որդիակ իմ»։ Եվ այս բոլորեն հետո Հովսեփ շուտով դուրս ելավ, որտեղ իր աղիկները կալարվեցան և չեր թիմանար սենյակ ու ուզեր, որպեսի հոն լար, մտավ իր ներքին սենյակը, լացավ և վերադարձավ իրենց մոտ։ Հովսեփ շուտով դուրս եկավ, քանզի իր աղիկները կալարվեցան, ապա լվաց իր երեսը, դուրս եկավ և զսպեց ինձին և ասավ, հաց բերեք, որպեսի ուտենք։ Իրեն զատ, անոնց զատ և իրեն հետ ուդող եգիպտացիներուն զատ գերագուրդրին, որտև եգիպտացիները եբրայցիներուն են հատ չէին գրնար ուտել, որտև եգիպտացիներուն զսվելի էր։ Եգիպտացիները նստեցան անոր առջև, իսկ Հովսեփ թելադրեց, որ անդրանիկը նստի ըստ անդրանգության, բզդիկը նստի ըստ բզդիկի չափով, այսինքն եղբայրներուն թրավ այնպես մը, որ անդրանգության գարկով նստեցան, և մարդիկ երբ որ իրարուն նայեցան, զարմացան, այս մարդը մեզ է հարցուց մեր հորը մասին, հարցուց մեր փոքր եղբորը մասին, հարցուց եթե երբեք ուրիշ եղբայր ունիք, եվ հիմա ավասիք հասած է բահը, որ մեզ գնստեցնե ըստ կարգի, բայց դակայն չեն անդրադառնար, որ ով է այս մարդը, եվ անոր հետ միասին գուտեն, գխմեն, Բենյամինին մյուսներուն բաժակը գուտա Հովսեփ, իսկ Բենյամինին գուտա հինգ անգամը, և գխմեն անոր հետ մեկտեղ գզվարթանան, գզվարթանան նաև պնակիրի մեջ կսե գքինովնան, եա խմելենը, դույա բիտի գքինովնան, բայց ինչպես կարելի է պատկերացնել, Հովսեփի պես մեկը, որ գքինովնա, Հովսեփ, որ Աստուծո կողմէ դրված շնորհք ունի, երազներ կբացատրե, կարելի է գքինովնա, եթե Հովսեփ գքինովնա, ուրեմն մեզյալ արդումած է, որ խմենք և գինովնան։ Չէ ադը հաճախ նաև ասի գարտարացնե մեզ։ Է Իսուս խմեց, մենք ինչ ու չխմենք։ Այո սակայն գմորնանք սիրեններ այն խորուրդը, որ գա ասվածքի մեջ։ Եվ մենք կգարտանք Նոյի պատմությունը։ Նոյին ալ խմեց, չրեղեղեն հետո գսե, նաև երբ որ աշտարակը վիջներ, չրեղեղ եղավ, հատկետո նաև այքի մտնգեց, և այդ այկի են գինի պատրաստեց, խմեց և գինովցավ։ Եվ որ Նոյը խմեց և գինովցավ, իր մերկությունը հայտնվեցավ, և իր զավակներեն երեք են Սամը, Սեմետիկ որ կոչվին, Սեմական սերունդը ցեղը, նաև եկավ որը մերկությունը բացահայտեց, խայտարակեց այլ խոսքով, ծիծաղի առարկա դարձուց,
Իսմյուս երկու կեգան եւ իրենց հորը մերկությունը ծածկեցին։ Եվ սակայն Ադիկա իրեն համար եղավ անեծք։ Եվ կմտածենք Նոյի բարակային։ Նոյը լսե արդար մարդ էր եւ ասուեց թքայր։ Եվ ինչպես կնալար, որ Նոյը խմե եւ կինոմնա։ Վերջավորդյան կմտածենք, մարդ ես, մեկ-մեկ կվադայի թերություններ գրնաս ունենալ, ով այսօր ճիշտ է։ Բայց ընդհակառակ անոր մեջ կա ուրիշ գեղեցիկ խորհուրդ, որ եկեղեցական հայրերը բացատրած են հետևյալ ձևով։ Առաջին, Նոյի բարակայի քինովությունը կխորհրդանշե Քրիստոսի քինովությունը։ Այսինքն, երբ որ Քրիստոս ըմբեց, խմեց թարնության բաժակը, մեղքի բաժակը, Գեցեմանեի վարդեզի մեջ եղած այդ բաժակը, որ հորը սա եթե կուգամ կդե խմել, կխմեմ այդ բաժակը, եւ այդ բաժակը խմելեն հետո նաեւ ինչ եղավ, Քրիստոսի մերկությունը հայտնվեցավ խաչի վրա։ Խաչի վրա ինչպես էր Քրիստոս մերկ։ Եվ սակայն այդ մերկության դիմաց ինչ օրին ծիծաղեցան, խնդացին, արհամարեցին։ Եվ այս անգամ Հակոբի հետ, Հովսեփի հետ միասին եղբայրները եկան, եւ Հովսեփի հետ սեղանակից եղան, խմեցին, ուրախացան, զվարթացան եւ գինովցան։ Այս անգամ մեկ այլ ուրիշ տարբերակ, գարկերը երբեն Նոյ, Նոյեն հետո Հովսեփ, Քրիստոսի խաչելություն, Քրիստոսի խաչելությունեն հետո սեղանակցություն, այն սեղանակցությունը, որ Քրիստոս հրավիրեց Վերնադան մեջ, այն վերջին ընդրիգը, որ տեղի ունեցավ, նույն Վերնադան մեջ ինչ տեղի պիտի ունենար, 50 օրեր հետո հոգեկալուստը։ Եվ հոգեկալուստի նաև աշակերտները պիտի խոսեին լեզուներով, եւ մարդիկ երբ որ լսեին, պիտի ծիծաղեին, ասելու համար այս մարդիկ քինոցած են։ Բայց Պետրոսը պիտի ասեր, քինոցած չեն, Սուրբ Հոգիով լեցված են։ Որեմն այստեղ Հովսեփի հետ սեղանակից դառնալ, եւ 5 անգամը դալ Բենյամինին այդ բաժակը, կնշանակի այն շնորներն են եւ օրդություններն են, ինչ որ դրվեցավ Վերնադան մեջ, Արաքյաններուն եւ Արաքյաններու ճամփով քալիք սերուններուն, անոնց որոնք պիտի լային հաջորդները։ Եվ ասենք այս պատմության մեջ մեզ համար կպատրաստե Քեդին մ, ասելու համար թե մենք որու եւ որ գերտանք բաշար առնելու, որու հետ է որ սեղանագից կդառնանք, եւ երբ որ այդ սեղանակցության համար ամեն գիրակի հրավեր գուղվի մեզ մեր յուրաքանչյուրին, բադարակի ներգալը, եւ այդ բադարակը կդառնա սեղան, Քրիստոսի հետ սեղանակցություն, ուր մեզի կդրվի ոչ թե միայն բաժակը, այլ բաժակին հետ նաեւ 5 անգամը, որ շնորներ են Աստծո գոմե դրված։ Աստված ստագի պետք չունի, Կումարի պետք չունի, այլ Աստված նաև պատրաստ է ոչ թե միայն բաշարը տալու, ոչ թե միայն այդ հացը տալու, այդ այդ հացին հետ նաև շնորներ պաշխել։ Դողոր իրապես, այնպես ինչպես եղբայրները իրենց խոստովանութենեն հետո արժանի եղան Հովսեփի հետ սեղանակցության, մենք էլ արժանի լինենք Քրիստոսի հետ սեղանակցության։ Աղոթքով ապրենք։ Ով երնավորայր, ամեն բանի համար պարտ ուդան քեզի, քո այրական սիրուտ եւ հոգածությանդ համար, պարտ ուդան քեզ այն բոլոր խորհուրդներուն համար, որ դու անցյալին պատրաստեցիր, անոնց շուկը եւ նախաճաշակը պատրաստեցիր, որպեսզի անով իր լրումին հասցնես, քո միածնովդ մեր դեր եւ փրկիչ Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի առաքելությամբ։ Փառքուդան քեզի, որ դու մեզ համար սեղան պատրաստեցիր, որպեսզի քեզի սեղանագիցները լինենք։ Այդ սեղանակցության գողքին նաև դու մեզ մեր յուրաքանչյուրին բարգևեցիր ու դագավին պատրաստես բարգևելու շնորներ, գրդավադիկ, երավադիկ։ Բայց դու որ մենք այդ դրված շնորները այնպես մոգտակործենք, որպեսզի ավարտին կարենանք
ճշմարիտ սեղանին սեղանագիցներն լալ։ Եթե տերություններ ունինք, սխալներ, հանցանքներ կխոստովանինք եւ կխնդրենք, որ ներես մեր մեղքերը, քավես մեր անձանքները, շնոր կդաս, որպեսզի գարինանք մենք ու ճամփովդ ընդանալ մինչև իրավարդը։ Բաբան ամենայնի Քրիստոս աջ կողովանի լիցի վերամեր, դվե եմ կիշերի, իմ ստիլի դան, իկնալի ճանաբար, ինեն չէ էլ եպի հարնեն, զմի եվ եկ սասենեց այց, եվ որ մի ակբար արածոց, եմ ես պասլամ եղացս, ամեն։